Stadt gerade vor der Bank. Wo ich ins Bett gehe, weißt du, ich habe schon mal drin. Caro, hei, ist das so ein Drill in Eisensbahn? Wo ist der Dienst? In Bahn, in Eisen. Eisensbahn. Tschüss, ich schon. Kann ich schon mal sagen, weil ich den Lebatz verlegt habe, weil ich den Lebatz verlegt habe, Tatik, Papik, den Rebolo regeln, es schert aber. Caro, hei, manak, des hat er nicht kam, hieschek, uren Drill in Bahn, wo es Mann im Gallis. In Eisensbahn, wo es Eisenbahn. Չէ, դուք է չեք հիշում, լավ հետո կգտնեմ, հիմա մինչև դրա մանգալը ձեզ մի հեքիաթ պատմեմ, անգին քարը այդպես է կոչվում այս հեքիաթը, մի տեղ մի ծեր մարդ է լինում, ունենում է մի հատ փոքրիկ խրճիթ, այս քան, սիրուն կարմիր տանիքով, ու այդ խրճիթում ապրում է ինքը, շունիկը և փիսիկը, ունենում է մի քանի ոչխար, ամեն առավոտ տանում է ոչխարներին սարերը, սրանք իրենց համար խոտ են ուտում, հետո մի կեր բերում է տուն, որտեղ մի քանիս ուզում են փախնեն, բայց այս մարդը բոլորին բռնում, բերում է տուն, կթում, կաթա ունենում, բայց ամեն երեկո հենց ուզում է նստի հաց ուտի, նորա հիշում, որ իր տանը շատ մութ է, լույս չկա, ու մի կերպ կարողանում է սենց մանա գալիս, կտնում է փոքրիկ թասիկը, որի մեջ փիսիկին է կաթ տալիս, մի տեղ պուճաղից կտնում է մի կտոր ոսկոր տալիս է շնիկին, ինքն է, որ նստում է մթան մեջ հաց ուտելուց, ամեն անգամ կաթը թափվում է վրան. Ինչ անես մարդ, լույս չկա, մոմն ինչ է, մոմ էլ չունի. Ու մի օր, երբ որ ոչխարներին էլի տանում է սարերը արածելու, պետք անցնի անտառի միջով, մեկ էլ տեսնում է երեխեք, անտառում հրդ է, վառվում է ամեն ինչ, գազանիկները փախնում են, ով ուր կարողանում է, այն ով էլ որ չի կարողանում, դնում են մեջքին, նրան էլ են փախցնում, ու հանկարծակի, երբ որ համարյա դատարկ է լինում անտառը, մեկ էլ մեր այս հովիով մի ձայնը լսում, «Փրկեքից, փրկեքից», հլ իմ ձայնը հաստայլ, ինքը շատ ավելի բարակ ձայնով ասում, սենց «Փրկեքից», իմ ոչ չի ստացում, հլ միակ դուք փորձեք, այ համարի այդ ձայնով, կարիս ավելի մոտիք սենց տարմա, մեկ է կրակի մեջ տեսնում է մողեսը, չի կարողանում փախնի, ասում է «Վայ, բա ինչ անեմ, այս մողեսը», ասում է «Խնդրում եմ քեզ, փրկինց», ասում է «Բայց մողես, եթե իմ այս մտնեմ այս կրակի մեջ, որ քեզ փրկեմ, ես է կվարվեմ դու էլ հետս», ասում է «Չէ, մի հատ երկար ճյուղ վերցրու, որ այդ ճյուղը սենց բերես հասցնես ինձ, կփաթաթեմ ճղին, ինձ էլ կհանես»։ Լավ, գնում է մեր հովիվը, մի հատ սենց երկար ճյուղ է գտնում, մի քիչ ջրի մեջ թրջում է, որ չվարվի, ճյուղը սենց տանում է հեռու, մողեսի կբռնվում, փաթաթվում է ճյուղին, ու մեր հովիվը մողեսիկին հանում է, այս մողեսը մի հատ լավ թափ է տալիս սենց իր վրա, մի քիչ խելքի է գալիս, լվացվում է, որտեվ այդ շոքի մեջ պատկերացնում եք, հա, վիճակը մողեսիկի, ասում է «Լսիր, ծերուկ, դու ինձ փրկեցիր, ես շատ շնորհակալ եմ, ես էլ եմ ուզում քո լավության տակից դուրս գամ»։ «Ի մողեսիկ, ինչ լավություն ես պետք անես, լավ է, ես ամեն ինչ ունեմ, խրճիթս կա, ընկերներս ունեմ, փիսիկն ու շունիկը»։ Ասում է «Չէ, ես նկատել եմ, որ դու երեկոները, որ նստում ես ճաշիկ ուտելու, մթության մեջ չես կաղանում, դու գիտես ես ով եմ»։ Ես հովիվ ասում է «Մողեսիկն ես»։ Ասում է «Մողեսիկ, է դու քո քեզ նկարող բզեզինք ասես բզեզիկ, ես մողեսների թագավորի տղեն եմ»։ Ասում է հովիվ, ասում է «Գիտես, իմ հայրը ու իր թագավորությունը այն ժայռի մեջ են, ու իմ հայրը ունի մի հատ թագ, որ ամբողջովին ծածկված է շատ սենց փայլփլուն ադամանդներով, ու այնքան լավ լույս են տալիս, որ մեր ժայռում համարյա գիշեր չի լինում, այդ պսպողունից միշտ ցերեկա, միշտ արևա, այդ քարերից մի հատը կտան քեզ, որ քո խրճիթում միշտ լինի լույս»։ Այս մարդ ասում է «Անկեղծ ասած, ես դրա համար քեզ չեմ փրկել, ուղղակի
Մարդը մարդուն պետք է հասնի, պետք է փրկի, բայց չեմ հրաժարվի։ Մողեսի կգնում ա, վազելով գնում ասում ստեղ կանգնի, տեղ չգնաս։ Քիչ հետո մողեսի կը գալիս ա, ձեռքը մի քար, ընենց լուսավոր, ու վերցնում ա այս մեր հովի վետ քարը, մողեսի կը տլնկ, փախնում ա, այս քարով մինչև գալիս հասնում ա իր խրճից, արդեն մութ-մութ, գիշեր, սկի աստղները չկան, լուսիններն ենց, կիսա խավար, էլի, սենց ամպիկներով ծածկվել, քնել է իր համար։ Բայց հենց որ ես մարդը ձեռքը բացում է ես քարը, գիտեք ոնց է լուսավորում, ամբողջ խրճիթը, ամբողջ կողքը, այն խեժ գարնուկները վրա սենց են ելում, հենց գիտեն լուսը բացվել, ասում են գնան խոտիկ ուտեն, այս փիսիկը սենց սկսում է թրվրալ, շունիկը սկսում է գրմրալ, մի խոսքով սա խառնվում են իրար, այս մարդը ասում է չէ, հլը գիշեր ա, այս քարն ա սենց պսպղուն, հիա, սրանք բոլորը մի քիչ հանգստանում են այդ լույսի տակ, առաջի անգամ շատ հանգիստ կաթիկը լստում տալիս ա փիսիկին, ոսկորիկը տալիս ա շունիկին, ինքն էլ նստում ա ու համով իրա կաթը ուտում ա, հացով։ Սենց ուրախ ուրախ ասում ա, էլ սրանից լավ բան, բայ, ես ինչ լավ մողեսիկ էր, ես ինչ լավություն արեց, պարկում ա քնի, քարն էլ դնում ա իրա կողքը ու մտածում ասում ա լսի, բայց մողեսիկը ինձ ասեց, որ սա կախարդական քար ա, ինչ ուզեմ կլինի, իսկ ես անգամ չփորձեցի, մենակ լույսից օգտվեցի, հլե փորձեմ։ Այն շունիկն ու փիսիկը, չգիտես ինչի մարդկային լեզվով, դասը դուք որովա խոսացողն եք, չէ՞, մի խոսքով, նրանք ասում են, լսի, վերկաց ես քարից մի բան ուզի, մեզ էլ է հետաքրքիր։ Սա նայում ա շունիկին, որը կյանքում չի խոսացել, բաց իր հավ-հավից, նայում ա փիսիկին, որը կյանքում իր միաու-միաուից ավել ոչ մի բան չի ասել, ասում ա լավ փորձեմ, քարը դնում ա, մոտենում ասում ա, հենց հիմա քար, ուզում եմ մեծ սպիտակ քարից պալատ։ Չի հասցնում պալատ խոսքի վերջի տն ասի, մեկ էլ այդ խրճի տեղը մի հսկայական պալատ ա կանգնում, հայլիներով, սեղան վրեն ամեն ինչ, ու անկողին ամենակարևորը, որը կյանքում մեր հողը չի տեսել, որտեղ խոտի վրա էր քնում։ Այս մարդը ուրախ ուրախ ասում ա, վայ, վայ ապրես դու մողեսիկ, ու պարկում ա հանգիստ քնելու, քարն էլ դնում ա կողքը, ծածկում ա շորով, որ մի քիչ մութ լինի, որ ես բոլորը քնեմ։ Առավոտյան արթնանում ա, մեկ էլ լսում ա դուռը ծեծում են, ով ա, ասում ա հովիվ, ասում ա, ոնց ով ա, հարևան Վովան ա, բաց, Վովա, դու կյանքում ինտում չէր եկել, հիմա եկել եմ, բաց, սա բացում ա դուրս, ես ճռռ, Վովան գալիս ա ներս, գրպանից մի եսքան մեղեր ա հանում, ասում ա, տես, հարևան, քեզ մեղեր եմ բերել, բայց լսի, գիշերը էդ ինչ լույս էր, ես մարդ ասում ա, հա, էդ իմ քարն էր, էդ ինչ քար ա, դե նստում պատմում ա հովիվ, որ ասում ա մողեսիկին փրկեցի, մողեսիկն էլ իրա պապա, այս մի հատ քար բերեց, այդ տղա քոնը եղած չեղածը մի այսքան խրճիթ էր, այսքան, այս պալատը որտեղից, ասում ա, ոնց, այդ քարն ա կառուցել, ես Վովան ասում ա, ձեռք է դու ինձ ձեռք ես առնում, հարևան քարը ոնց կարա տուն կառուցի, այդ մենք կարող ենք քարով տուն կառուցել, դե խելացի անում էլի Վովան, ասում ա, ինչ ես ուզում, դե ասում ա, ինչ ասեմ, հիմա հավեսը մի հատ լավ խորոված կուտեի, ես մեր հովիվ ասում ա, քար, հենց հիմա իմ հարևան Վովայի համար մի հատ լավ խորոված, քարն էլ դե բնականաբար սրբիչը ձեռքին գցած, բացում ա որպեսի պատվերը վերցնի, ասում ա, իսկ մենյու հետ ծանոթեք, այ մարդ ասում ա, ինչ մենյու, խորոված բեր, ասում ա լավ, հենց ասում ա լավ, այդ վերջի բեի վրա խորովածս է, սեղանի վրա, սիրուն, նստում ուտում են, ու ես Վովան մտքում ասում ա, լսի, ու ես կախարդական քարը, պտի ես հովիվին հասներ, ասում ա, ինչ խորամանկություն անեմ, լավ ասում ա, գիտես, մութը ընկնում ա, ես գնամ տուն, հը,
Ես մեր հողը ասում է, չէ, ուր գնաս տուն վայ, հիմա ես լույսը շորով կպագ եմ էդ կան լույս չիլնի, մնա ինձ մոտ տես ես ամբողջ պալատում ես մենակ եմ, մնա կքնես, սասմա լավ, հենց պարկում են, ես Վովան ասում է, կուզես կեզ մի երկ երկեմ, որ շոտ կնես, ես հովիվը, որին կյանքում երկար չկան, ասում է, իհարկե երկի, ու ես Վովան, իրա բղբղ ձայնով, սկսում է մի հատ գեղեցիկ երգ երգել օրորոցային, այն բանը էլի են, լարա, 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 է, լարա, փոցեր են երգը, այն սիրուն երգը, է, լարա, լավ, մի խոսքը, ոչ ես երգել գիտեմ, ոչ ես ակներ եք, ինքը գեղեցիկ երգա երգում, ես մեր հովիվը վրաս քնում, ես Վովան ձեռքը տանում, քարը վերցնում, դնում գրպանը ու ծկ փախնում է, առավոտյան արթնանում են, նայում են չորս կողմը, ոչ պալատը կա, ոչ սեղանը կա, ոչ էդ ուտելիքը կա, դու մի ասա Վովան, քարը որ վերցնում, ասում է, ես պալատը տեղափոխի ինձ մոտ, շուտ, պատկերացնում եք, լավ, ես մեր հովիվը պարկում է գետնին ու հոնգուր, հոնգուր լաց է լինում, մողեսիկն էլ չկա, էլ քար չի լինի, ես վիճակը, որ տեստում են հովիվի, ես շունիկ ասում է պիզիկին լսի, բա մեր ընկերն է մեղ կարը, տես ինչ վիճակի է, արի գնանք, մեր քարը հետ բերենք, ես պիզիկ ասում է, բայց ոնց գնանք, ճանապարհին մեծ գետ կա, ես լողանալ չգիտեմ, ասում է պիսո, ես գիտեմ, ու գնում են շունը պիսիք իրար հետ, հասնում են գետի մոտ, ես շունը մտնում է գետ, ասում է պիսո, նստի վրաս, որ գետը անցնենք, պիսիքը նստում է շունիկի վրա, իրար հետ անցնում, գնում է հասնում են Վովային տան մոտ, հիմա մի բան պետք է անեն, որ ես Վովային տնից հանեն, տեսնում են, որ դա անհնար է, ծխդելուզից մտնում են տուն, տեստում են ես Վովան պարկած քնած է, քարնել, դրել է լեզվի տակ, որ հանգար չկարողանան փախցնել, ես շունիկ ասում է, բա հիմա ոնց ենք հանելու ես քարը, պիսիկ ասում է, այ ոնց դու լողանալ գիտես, ես էլ նույն ձևի խորամանկ եմ, տես ինչ եմ անում, մենակ դու ուշադիր եղի, ես պիսիկը գալիս է իր պոչիկով, ես Վովայի քթի տակ ես քս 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 ես բաներ անում, ես Վովան այդ քսմրտոցից ես հապշե, հենց հապշի անում, ես քարը թռնում է, շունը այդ վարկյանին, ոնց ասեմ, այն ամենալավ դարպասապահի պես, ինում էր բիրիզովսկու պես, այսպես թռնում է, բռնում է քարը, ասում է պիսը փախանք, ու երկուսով իրար ծկ փախնում են, էլ Վովան հետևներից ընկնել չի կարողան, բա, քարից հասնում են էլի գետի մոտ, շունիկը մտնում է ջրի մեջ, պիսիկը նստում է վրան, քարը պահած ձեռքը, սենց լողանալով գնում են, մեկ շունը ասում է, պիսը կտաս մի հատ ես այդ քարը պահեմ, ասում է, չէ, այդ տղա ջրի մեջ են, քեզ կհասնեն, հապ, կտամ, ինչքան ուզում ես պահի, ստեղ կգցես ջուրը, վայ, պիսը, նեղացնում ես, ես քարը կգցեմ ջուրը, էդ ինձ ասում, ես շունս, ես պիսոն ասում է, լավ, ընկերոջ, չնեղացնեմ, ահ, բայց հենց որ քարը տալիս է շանը, ես շունես, քարը կգցեմ ջուրը, դենքն էլ քար, չէ, վրաս, հրեմպ, ընգնում է ջրի ամենա հատակը, դուրս են գալիս մի կերպապ, ես պիսիկ ասում է, այ շուն, այ, մի խոսքով, ինչ ասես ես շանը ասում է, ընչի վերցրիր քարը, ես շունիկ էի, ամոթից ցենց աչքերի իջացնում է, երկուսով իրար հետ ցենց արցունքները գալիս են, մեկ էլ մի հատ ձկնորս է մոտենում, ասում է, շունիկ, պիսիկ, ես ինչի էք ցենց տխուր կանգնած, բա չես ասի, մի շատ կարևոր բան ունենք, կորցրեցինք, հիմա էլ երկուսս էլ սոված, ես ձկնորս ասում է լավ, դուք լավ կենթանիներ եք, ես ձեզ վաղուցվանից գիտեմ, հեսա մի հատ մեծ ձուկ բռնեմ ձեզ համար, տարեք կերեք, սենց կարտը գցում է ջուրը, մեկ էլ հատ այս քան ձուկ ա բռնում, ասում է, արեք ես ձեզ իմ կողմից, մի արկե հիշեք էլի, սրանք ձուկի կվերցնում են, գնում են մի տեղ նստում են, որպես իրար հետ հաց ուտեն, հեն ձուկիկը, որ սենց արդեն եփելու համար փորիկը բացում են, մեկ էլ տեսնում են, ինչ երեխեք, իհարկե, մեր քարը, ու ամշուտ իրանց քարը,
Հաշիվ մեր հովիվի քարը այս ձուկիկի փորում է։ Հանում են ուրախ ուրախ քարը բերում հասնում են մեր հովիվին, որ իր գարունկների հետ նստած, նայում է գարունկներին լացում է, գարունկները նայում են իրան մկկում են, սենց բե բե սենց բաներ են անում։ Մեկ էլ էսպիսիք ասում է, վերջ տվեք այդ բե բեին, մարդավարի խոսացեք, քարը բերել ենք։ Ուտեղ բոլորը միասին ուրախանում են, բնականաբար պալատը վերադառնում է, ես մեր հովիվը քարը վերցնում, ասում է, ես ինձ համար իմ խրճի, այլ մի րոպե, քարը դնում, ասում է, հենց հիմա ուզում եմ, որպեսզի իմ հարևան Վովան պարկի մեջ հայտնվի այստեղ։ Այդ նույն վարկյանին մի հատ մեծ պարկ են գնում, մեջից Վովայի ձայնը, բաս թողեք, բաս թողեք, բաս թողեք, ասում է, բայց ես Վովային չեմ սպանի, չէ, ես բարի սիրտ ունեմ, ուղղակի կծեծեմ, ու վերցնում է ճիպոտը, լավ ծեծում է, տոպրակի երեսը սենց բացում, ասում է, դե փախի մեր տնից, էլ չգաս, ես Վովան դուս է գալիս ու ծըլկ փախնում է իր տան մոտ։ Ես մեր հովիվն էլ ասում է, այ մարդ, իմ խրճիթը ունեի, իմ ընկերները կան, փիսիկը, շունիկը, իմ գարնուկները կան, մենք մեր խրճիթում լավ էլ ապրում ենք, պետք ինչի ինձ էլ ոչ մի բան չեմ ուզում, ոչ պալատ եմ ուզում, ոչ են ուտելիքն եմ ուզում, ես իմ ընկերներին եմ ուզում, միակ բանը քար, որ խնդրում եմ քեզնից, որ իմ փիսիկը լավ լինի, մեկ-մեկ մարդավարի լեզու ունենա հետս խոսի, շունիկս լավ լինի, նույնը հետս խոսի, գարնուկները, չէ, գարնուկները թող մկկան, պետք չի որ նրանք էլ խոսեն, թե չէ ամեն ինչ կիմանան, կգնան սրանան, կպատմեն, որ մենք տենց էլ մնանք, այ տենց, գիշերը լուսացնելով, ամբողջ օրը այդ արևի շողքի տակ, դե արևի շողքը հասկանալ չէ, քարից է գալիս, միասին այդ այդ ընկերներով ապրում են, բա, այս մի հեքիաթ էլ բալիկին չի մասին էր, ընկերասիրության, դա շատ կարևոր բան է իմ լավ բալիկներ, լավ ընկեր ունենալը ու միշտ ընկերոջը օգնության հասնելը։ Այս հենց հեքիաթ ընկերների մասին, բա, իսկ հիմա փորձեմ ենի այս բանը կտեմ, չգիտեմ ուր եմ դրել, ուր ես, չէ կա, հրամ, չէ կա։